Թվում է, թե Հայաստանը բլոկադավորվեց ևս 30 տարով առնվազն մինչև հաջորդ պատերազմ։ Ադրբեջանցիները հայտարարում էին, որ եթե Հայաստանի Հանրապետությունը թույլ չտա մեր երկրի տարածքով անցկացնել այսպես կոչված միջանցքը, ապա Բաքուն ունի պլան B, ըստ որի այդ միջանցքը կանցնի Իրանի տարածքով։ Եվ ահա, օրեր առաջ Զանգիլանի շրջանի այսպես կոչված Աղբանդ գյուղում տեղի ունեցավ Արաքսգետի վրայով Ադրբեջանից Իրան տանող ճանապարհային կամրջի հիմնարկեքի արարողությունը։ Թուրան գործակալություններ հայտարարել, որ նախագիծն իրականացվում է երկու երկրների պետական միջոցներով։ Հաղորդվում է, որ կամրջի կառուցմանը զուգահեռ կստեղծվեն սահմանային և մաքսային ենթակառուցվածքներ։ Հիմնարկեքի արարողությանը մասնակցել են երկու երկրների պաշտոնյաներ՝ Ադրբեջանի փոխվարչապետ Մուստաֆաևը և Իրանի ճանապարհների և քաղաքաշինության նախարար Բազր Փաշը։ Ասում է, նրանք իրենց ելույթներում նշել են, որ ստեղծված ավտոբուսային և սահմանային մաքսային ենթակառուցվածքները կծառայեն բեռնափոխադրումների ավելացման և Նախիջևանի ինքնավար հանրապետություն մուտքն ու ելքը դյուրացնելու համար։ Ես պարզապես հիշեցնեմ, որ երկաթգծի կառուցման մասին խոսք չի գնում։ Իսկ այսօր արդեն Իրանի արտգործնախարարության խոսնակ Նասեր Քանանին մամուլի ասուլիսի ժամանակ անդրադարձել է Իրանի տարածքով Ադրբեջանի ու Նախիջևանի միջև կապ հաստատելու խնդրին։ Մեջբերեմ, դա նոր բան չէ։ Իրանի միջանցքը 34 տարի եղել է Ադրբեջանի տրամադրության տակ։ Հենց այդ շրջանակներում էլ համագործակցությունը շարունակվում է։ Հաշվի առնելով նոր իրողությունները, հնարավորություն կա այդ համագործակցությունը հաստատել նոր աշխարհագրության համապատասխան։ Իրանը ողջունել է համագործակցելու Ադրբեջանի խնդրանքը։ Պարոն Բազր Փաշի այցը և կամրջի բացումն այդ համագործակցության շրջանակներում են, ասել է Իրանի գագնախոսնակը։ Վերջինս հաստատել է Թեհրանի դիրքորոշումը միջանցքների հարցով ևս մեջբերը։ Մենք սկզբունքորեն աջակցում ենք տարանցիկ և տարածաշրջանային միջանցքների ոլորտում համագործակցության քննարկմանը, սակայն ընդգծում ենք, որ միջանցքները պետք է ստեղծվեն երկրների ինքնիշխանությանն ու միջազգային իրավունքին համապատասխան։ Նասեր Քանանին նշել է, որ Բազր Փաշն այցի շրջանակներում երկկողմ հարցերի շուրջ տարբեր թեմաներ է քննարկել իր գործընկերոջ հետ, հանդիպել է նաև Ադրբեջանի նախագահ Ալիևի հետ։ Ասուլիսի ընթացքում Քանանին ընդգծել է, որ Իրանը պատրաստ է աջակցելու Հայաստանի և Ադրբեջանի երկխոսությանը։ Այսպես չար լեզուները կասեին, որ Իրանի նպատակն է իրականում այդ միջանցքը հենց իր տարածքով անցկացնելն է, ինչը ահագին ֆինանսական համալրումներ է բերում իրանական բյուջեին։ Ասենք ամեն տարանցիկի համար արկա տեղեկություններով, ամեն դեպքում բաց ադրբեջանական կամ թուրքական բեռնատարները վճարում են մեծ բեռնատարի համար, ֆուրի համար $300, իսկ ինչ է շահում այս դեպքում Հայաստանի Հանրապետությունը։ Ֆինանսական իմաստով իհարկե ոչինչ, սակայն եթե հաշվի առնենք, որ Հայաստանի Հանրապետությունը իր ռեսուրսներով ու կարողություններով դժվար թե հետագայում կարողանար կանգնեցնել թուրք-ադրբեջանական տանդեմի, Հայաստանի Հանրապետության տարածքով անցնող այսպես կոչված միջանցքի սեփականաշնորհումը, եւ սա անխուսափելիորեն ներողություն բերելու էր Հայաստանի տարածքային ամբողջականության խախտմանը, գուցե թուրքերի ու ադրբեջանցիների բերանը այս պահին փակելու համար Իրանի նման քայլը լրիվ տեղին էր։ Վերջապես Հայաստանը ժամանակ շահելու խնդիր ունի ու եթե այսպես տկար վիճակում մենք մտնեինք միջանցքային թեմաների մեջ, ապա կորուստը լինելու էր անխուսափելի։ Կարծես Երևանն ու Թեհրանը գտան երկուստեք հարմար լուծում։ Իրանին մնում են միջանցքը հայկական կողմում չբացելու, իրանական կողմում գործարկելու օգուտները, դիվիդենդները, այդ ունեւ ֆինանսական և վերահսկողական, իսկ Հայաստանը խուսափում է Բաքվի ու Անկարայի համատեղ ծրագրերի իրագործումից։ Այլ հարց է արդեն հաղորդուղիների նախագիծը Ռուսաստանի Դաշնության համար։ Եթե երկաթգիծը ևս կառուցվի Իրանի տարածքով ու շրջանցի Հայաստանի Հանրապետության տարածքը, ապա Իրանը կարողանալու է համակարգել ոչ միայն թուրք-ադրբեջանական բեռները, այլև ռուսական բեռները, որոնք անցնելու են Իրանի տարածքով և ուղղվելու են դեպի Ռուսաստան ու հակառակ ուղղությամբ։ Ու հարց է առաջանում. արդյոք Ռուսաստանի Դաշնությանը առհասարակ անհրաժեշտ էր, որպեսզի Իսլամական Հանրապետությունը վերահսկողություն ունենա այդ ճանապարհի վրա, թե ոչ, այն էլ այդ ծավալի։ Ասենք, ռուսների մոտ ավանդաբար լավ համագործակցություն կա թուրքերի ու ադրբեջանցիների հետ, ու եթե ռուսները կամենային, ապա Հայաստանի Հանրապետության տարածքով տանել բերելու էին ինչ ուզենային ու թույլ էին տալու, որպեսզի նույն կերպ վարվեն թուրքերն ու ադրբեջանցիները։ Իսկ Իրանով անցնող ճանապարհի դեպքում կողմերը պիտի հաշվի նստեն արդեն ավելի ազդեցիկ ու կարող Իրանի Իսլամական Հանրապետության հետ, ինչի ցանկությունը իհարկե ոչ Մոսկվան, ոչ Անկարան, ոչ էլ Բաքուն չունեն։ Բայց Երևանը կարծես մտածված այս միջանցքի բենեֆիտը տվեց Թեհրանին, քանի որ մեծ այլընտրանք ազնիվ լինենք հայկական կողմը չուներել։ Ձեզ տրանզիտի փողն ու օգուտը, իսկ մեզ մեր երկրի հարավային մեղրին, այն է տարածքային ամբողջականությունը։